Tanesi? Fırat çok sağlam, ha, yürek bilemez o da. Sıranın ismi. Çorski, 1400 kilogram sterdir. Yürek 400 kilogram. Armir Xınzor eksikim, pastırı. Բարոյր Հայրիկյանը կարմիր խնձոր շատ է սիրում։ Նա ինքն էլ խնձորի ծառեր ունի, այդ պատճառով էլ գիտի, որ խնձորի կարմիրն է լավը։ Կարմիր խնձորի ավանդույթի մասին երբևէ չի լսել, նա է այդպես ասում, բայց փոխարենը սեքսի թեման լավ է ուսումնասիրել։ Լամաների տեսության համաձայն սեքսը վնաս է առողջությանը։ Եթե ուզում ես դիմադրողականությունը բարձր լինի, պետք է սեքսով չզբաղվես։ Իսկ ոչ արևմտյան բժշկական աշխարհը հակառակ բանն է համոզում մարդկանց. Երկուսն էլ ճիշտ են, մեկը կարճ ժամանակ առողջ լինելու համար, զվարթ զգալու համար, մյուսը երկար ապրելու համար. Պարզապես իրենք մոռանում են, էլի ասեմ, որ եթե ուզում ես առողջ ու երկար ապրել, սեքսը միայն երեխաներ ունենալու համար է։ Հայրիկյանը ասաց, որ վերջերս հեռուստացույցով լսել է, թե ինքը սեքսուալ չէ։ Նա այս կարծիքը չի կիսում, ամեն ինչ անհատական է։ Իսկ ձեր կարծիքը, պարոն Հայրիկյան։ Ինչին է պետք։ Սեքսը վնաս առողջության է։ Սա Հայրիկյանի օրից ընդամենը մեկ հատված։ Սեքսի թեմային հասանք հարցերի արդյունքում, որոնք Հայրիկյանին հենց սկզբից էլ տարօրինակ էին թվում։ Ամբողջ օրը հասկանալու համար բավական է դիտել այս կադրերը։ Նրանք իրականում ոչինչ չեն ասում, ինչտեղ Հայրիկյանը այս պահերին մոռացել էր միկրոֆոնի առկայության մասին։ Ման հարցրա, վկայական կա, որ իրանք ազատություն ռադիոկայանից են։ Եթե չէ, հաջողություն։ Գալիս է որպես ժուրնալիստ, թղթկացրեց, գնաց։ Միայն Հայրիկյանի համակիրների կողմից մեր փաստաթղթերը ստուգելուց հետո հաջողվեց շարունակել նրա հետ նկարահանումները։ Ի դեպ, սա օրվա ընթացքում առաջին դեպքը չէր։ Փաստաթղթեր պահանջել էին նաև Հայրիկյանի տամբակում։ Այստեղ ոստիկանական երկու մեքենա էր հերթապահում, և միայն նրանց կողմից թույլտվություն ստանալուց հետո հնարավոր եղավ հասնել Հայրիկյանների տան դռան մոտ։ Բարի լույս ձեզ։ Պարույր Հայրիկյանի կինը հրաժարվեց կադրում հայտնվել։ Նա մեզ առաջարկեց սպասել, մինչ նա ամուսնուն կոգներ հագնվել։ Հայրիկյանները ապրում են սովորական պայմաններում։ Տունը շատ վաղուց են վերանորոգել, իսկ վերջին անգամ վերանորոգման աշխատանքները կիսատ են մնացել։ Ի դեպ, մի հետաքրքիր առանձնահատկություն, նախագահի թեկնածուի տան երեք սեղաններին էլ պարտադիր շոկոլադ կար։ Հայրիկյանը արթնացավ, թեև ինչպես կիններ ասում, ամբողջ գիշեր չէր քնել։ Նա պատրաստվում է տանից դուրս գալուն, իսկ նրա հետ մեկտեղ նաև ամբողջ ընտանիքը։ Հագնվելու հարցում բոլորն են օգնում նրան։ Ի դեպ, ափսոսանքով պատմում էր, որ մահափորձից հետո նախկին վերարկուն էլ չի կարող օգտագործել, իսկ այս մեկն էլ հինն է։ Մի քիչ տարօրինակ է, փաստորեն շատ հասարակ պայմաններում եք ապրում։ Ձեր կինը օրինակ ասում էր, որ պետք չի նկարել, քան որ շատ հասարակ է մեր տունը։ Վերանորոգումը սկսեցի չավարտեցի, ինքը ինչպես բոլոր կանայք ուզում են, որ տունը վերանորոգվի։ Ի՞նչ հասարակ է, նկարը հեշտ է համարում։ Ինչ նկար է սա։ Ես բարձր եմ մնալու։ Հայրիկյանը արդեն երկար տարիներ է տանից դուրս գալիս չի նախաճաշում, փոխարենը մեկ բաժակ ջուր է խմում։ Շենքի բակում նա ողջունեց հսկող ոստիկաններին, իսկ հետո պարզեց, որ լավ չի սափրվել։ Այսօր փաստորեն սափրվել եք արդեն։ Այսօր լավ հիշեցիք, արդեն լավ չեմ սափրվել, դու առանց հայերու մի կերպ։ Եկեք ուղենք։ Հա, բանկա դեպեքներ կա։ Ես կողմից ներքևում կան։ Դուք եք սափրվում։ Կսափրվի, բայց միայն հիվանդանոց գնալուց հետո։ Բարի լույս։ Արդեն մի քանի օր է հիվանդանոցից դուրս է գրվել և ամեն օր էլ գալիս է բժիշկների մոտ ստուգման։ Հիվանդանոցում նրան հիշում և ճանաչում են բոլորը։ Հատուկ սենյակը արդեն պատրաստ է, իսկ Հայրիկյանը պատրաստվում է իր համար հերթական բժշկական սեանսին։ Մեկ էլ պարզվում է, որ անհրաժեշտ սարքը չի աշխատում։ Առաջին անգամ է փաստորեն սենց դեպք։ Մինչ սարքը կվերանորոգեն, նրան են այցելում հիվանդանոցի բժիշկները տնորենի գլխավորությամբ։ Մի քիչ զրուցելուց հետո բժշկական սեանսը շարունակվում է։ Ի դեպ, Հայրիկյանը ասում է, որ իրեն վատ է զգում, մինչդեռ բժիշկների կարծիքով նրա վիճակը լավ է։
Նա անգամ ձեռքը շարժեց եւ ցույց տվեց սպիացող վերքերը։ Ոնց է եղել փաստորեն։ Այստեղից մտել է, հա։ Հա, այդտեղից, այդտեղից։ Այստեղից դուրս է եկել արդեն։ Վերքի մասը ստեղ տեսնում եք։ Հա, մտած տեղը։ Իս մտած տեղը։ Մենք որ փոխվում ենք, այսպես կողքից տաշնով է գնացի։ Վերքը։ Հա։ Ստուգումները վերջացան, Հայրիկյանի օրը շարունակվում է։ Մահապորցից հետո նրան ամենուր ուղեկցում են ոստիկանները, իսկ այդ ընթացքում նա իր 4 հեռախոսներով կարգավորում է օրվա աշխատանքները։ Իդեպ 4-ից միայն 2-ն են իր մոտ։ Միացնա ես այդտեղ վերևում մածելի ու Հայրիկյանի քարտուղար հարցի ավարտանը ղեկավարի մասնակցությամբ։ Առավոտ պես կարգոչելով Սավախարը ժամը 6-ի կողմերը նորանալի սախրվել են նախքան չափաբեր։ Հայրիկյանը իր ամառանոցում է, այստեղ եկել է սափրվելու համար, կամ ինչպես ինքն է ասում, դեֆեկտները վերացնելու, իսկ ինչպես ունենալ Հայրիկյանի ֆիրմային մորուքից, այս հարցին կարող է պատասխանել միայն ինքը։ Միշտ է կա։ Բանը նկատի ունեք։ Այս հատվածը մորուքը։ Դուք ման չկա, մի անգամ մի փոքր թողնում ես։ Կարող է օգնել, կարող է։ Ես օգնեմ։ Իսկ երբև է ամբողջովին թրաշվել եք այդտեղ։ Ինչի՞ չէ։ Երբ։ Տարին մի քանի անգամ։ Իսկ այս դեպքերից հետո չեք ուզում նոր իմիջով ամբողջովին ընտրողները։ Թող իմիջի մասին մտածեն նրանք, ովքեր ուրիշ բան չունեն իմիջից բացի։ Սափրվելու հարցին դեռ կվերադառնանք, բայց մինչ այդ նա նախընտրեց խոսել իր արխիվից, որը պահում է ամառանոցում։ Բացի արխիվից այստեղ նաև կենթանիներ է պահում։ Երևի թե միակ բակն է, որտեղ շունն ու կատուն համերաշխ ապրում են։ Հանի քնքուշի։ Յոնի։ Հա, քո շատ եմ ծիրում։ Ծիրում եմ, ծիրում։ Բայց ես ինչ կանեմ ծիրում։ Բայց ես իմ տղա։ Իսկ որ մեկին եք ավելի շատ ծիրում։ Ճիշտ ասած։ Շեկո։ Շեկո։ Ես քեզ շատ եմ սիրում, չէ՞ Շեկո։ Այնի, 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 ես Շեկո եմ։ Շեկոին եք ավելի շատ սիրում։ Ու Շեկոին գիտ, Շեկոն է ես Շեկո։ Օրը շարունակվում է։ Հայրիկյանի հաջորդ կանգառը նախընտրական շտաբն է։ Այստեղ հասնելուն պես նա սկսեց համակարգել բոլորի աշխատանքը, ով որտեղ պետք է լինի եւ ինչ անի, գիտի միայն Հայրիկյանը։ Համակարգում է բոլորին, ժամանակ գտավ նաեւ մեզ համար։ Որևէ վարսավիրի մոտ գնում եք, ինքը սովորածում է, կամ էլ դնում սափրում եք մինչև այն մասը, որը որ չեք ուզում սափրվի։ Սափրվել ինչպես Հայրիկյանը, պարզվեց սա շատ բարդ գործ է, մանավանդ եթե գնահատողն էլ հենց ինքը Հայրիկյանն է։ Նման չի։ Ուզում եմ իմանալ ուղղակի ինչ որ նմանություն ստացվեց։ Մի շաբաթից երևի կստացվի։ Մի շաբաթ դեռ պետք է։ Մի շաբաթ պետք է ապրի։ Այսօր Հայրիկյանը մահապորցից հետո առաջին անգամ պետք է ընտրողներին հանդիպի։ Որոշել է գնալ մարզեր ամբողջ թիմի ուղեկցությամբ։ Նրան այս հարցում օգնում է նաև ընկերը, ում մեքենայով էլ նա սկսեց իր ուղևորությունը։ Չեք կարդում, հա, SMS-ները։ Չէ։ Երբ որ սրա անունը լինի հեռագիր, կկարդամ։ Առայժմ հեռախոս։ Հայրիկյանը խոստովանեց, որ SMS երբեք չի գրել, Facebook-ից էլ շատ քիչ է օգտվում, հիմնականում դրանով զբաղվում են օգնականները։ Երբ իմացավ, որ իր Facebook-յան էջը բավականին ակտիվ է, խոստացավ իր օգնականներին պարգևատրել, հենց այդ նպատակով էլ խնձոր գնեց։ Ոնց է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առողջություն քեզ։ Շնորհակալություն։ Ոնց եք։ Լավ։ Ուզում եմ դուք լավ լինեք։ Սա երեք։ Մի հատ դրանից։ Դուք ոնց եք։ Գործկա։ Բոմժի նման ապրում ենք։ Տեկնացուն սկսեց իր քարոզարշավը։ Շրջելով տարբեր գյուղերով եւ քաղաքներով, նա ժողովրդի հետ ոչ միայն զրուցում էր, այլև բաժանում համերգային երեկոների տեսագրություններ։ Իդեպ ամբողջ ընթացքում նրան ուղեկցում էր նաեւ երաժշտական մեքենան։ Երկեն տրամադրություն կլինի, երկենք։ Ավելի ես ավելի լավն եմ համարում, մենք գերված ենք, հակսորված ենք, բայց երկիր դու ազատ կլինես։ Այդ երկը զինվորի, գերված զինվորի երկը կամ զինվորի աղոթքը,
Կամ բա դեեք եք եղբայրներ մենք միանանք միասնությամբ ենք ամբարտմենք հայրենիաց սուրբ սիրով մենք վեհանանք Հայաստանն ազատենք։ Հետո երկել եմ որ մի ամբողջ սերունդ եմ դասերակել ձեր նախոր սերունդը։ Հիմա գնանք որ չսարեմ։ Շրջագայության ընթացքում նա եղավ եկեղեցում, մոմ վառեց, աղոթեց, իսկ արդեն եկեղեցու դիմաց նրան տեղեկացրին, որ գյուղում ընտրակաշարք են բաժանում։ Ուրեմ գյուղում իմ տղես, թորես, հարսես, 15 տարի Ռուսաստանին Մոսկվայում անունները գրված են։ Ցուցակներում գրած է։ Ցուցակներում գրված։ Բացի այդ արդեն գյուղում փող են հավաքում։ Փող են հավաքում, թե փող են տալիս։ Փող են տալիս։ Ինչքան են տալիս մարդը? 5000։ Ո՞վ հատը ո՞վ։ Էս շատ ոնց սովորական հատուկ մարդիկ կան, թաղած թաղած։ Պասպորտ ու ես որտեվ երկու առաջ եմ Սերժի հետ խոսել։ Կոնկրետ ֆիլմերով ասեմ, երկու առաջ եմ խոսել։ Ընդրություններին 10000։ Ասում էր որ որևէ բան լինի, ին հավաքին ու տարան։ Ասում էր որևէ այդպես բան լինի, ես ամենախիստ միջոցներն եմ ձեռնարկել։ Նրա խոսքով սա առաջին դեպքը չէ, այսպիսի մարդիկ էլի են եղել։ Ընտրակաշարքները միգուցե աշխատում են, բայց ինքը մարդկանց գումար չի բաժանի։ Դեպի հաջորդ բնակավայր ճանապարհին Հայրիկյանը որոշեց կարճատև դադար տալ։ Ընթացքում զրուցեցինք, պարզվեց, որ նախագահի թեկնածուն 7 լեզվի է ծանոթ, եւ ինչպես ինքն է ասում, մի քիչ էլ հայերեն գիտի։ Ինչ ասեք, օրինակ, հիմա մենք որտեղ ենք եւ ուր ենք պատրաստվում գնալ։ We are on the way to Tallinn։ Եվ ինչ ենք պատրաստվում անել Թալինում։ We will have meeting there with the people. And I will introduce them my program, my view of future. Միշտ եկնածուն զբոսնում էր, զրուցեցինք նրա ընկերոջ հետ։ Հայրիկյանի 25 տարվա ընկերը Կարոն նույնպես մորուք ունի։ Փորձեցի հասկանալ, թե արդյոք դա կապ ունի Հայրիկյանի հետ։ Բայց եմ մի անգամ ճիշտ ասած։ Ահա։ Սպիտակը շատ է։ Մորուքս ամբողջ սպիտակը։ Բացի բեխերից ու ես մասից։ Մնացածը սպիտակը։ Ու տարօրինակ է երևում էլի որ ոնց որ տեսեք դա տեսնում եմ ինձ սպիտակը, բայց այս տարօրինակը այսքան մասը սև է, մնացածը սպիտակը։ Մինչ մենք զրուցում էինք, Հայրիկյանը ետ վերադարձավ։ Ճանապարհը շարունակվում է։ Պարզվեց, որ ոչ բոլոր բնակավայրերում էին տեղյակ Հայրիկյանի գալու մասին։ Նա ասաց, որ հաստատ չգիտեր կգնա ընտրողների հետ հանդիպման, թե ոչ, այդ պատճառով էլ մարդկանց նախապես տեղյակ չէին պահել։ Մի հետաքրքիր փաստ, Հայրիկյանի հանդիպումները տարօրինակ ձևով էին անցնում։ Եթե սովորաբար խոսողին լսելու համար կանգնում են նրա դիմաց, ապա Հայրիկյանի դեպքում գրեթե բոլորը կանգնել էին նրա ետևում։ Թալին հասնելուց առաջ երբ ինձ տեղեկացրին, որ երկու ուղարկավորություն կա, մտածում էի, որքանով նպատակահարմար կլինի։ Այնուամենայնիվ ողորմի բոլոր նրանց, ովքեր որ ժամանակից շուտ են հեռացել կյանքից, աստվածտոր նրանց ողորմի։ Ոստում ձեր հետև ես հետ շրջված եմ, խոսում եմ, տարօրինակ որն է, պայմանավորված հանդիպում չէր դալի չէ, դու մարդիկ կանգնած են, այնտեղ էին կանգնած, այն կողմն էին կանգնած, դա բնական է, այս տեսակ հանդիպումներում երևի դուք փորձ չունեք, մարդիկ գալիս են, մի մասը կողքը, մի մասը հեռուն, մեկը տան լուսամուտից, դա սա նախապես ծրագրավորված հանդիպում չի։ Պարույր Հայրիկյանի առօրյան կախված է առողջությունից, թեև իրեն արդեն թուլացած է զգում, բայց ինչպես ինքն է ասում, դեռ ոտքի վրա է։ Նա շարունակում է օրը։